Ամենակարևորը դուխով ենք, վախենալու բան չկա ու առաջ ենք գնալու։ 5 ամսվա ժամկետային զինծառայող Ստեփանակերտցի Դավիթը պատերազմի օրերին բոլորին հիացրած իր այս տեսանյութը վերջերս է տեսել։ Ասում է, արտասովոր ոչինչ չի արել, բոլորի նման իր ծառայությունն է կատարել։ Դենից մի քիչ չէինք իմանում ինչ ա կատարվում, մի օր անցեց, արդեն հարմարվեցինք էլ այդ ձեներին բանին, արդեն մեր համար սովորական է դառել։ Դիրքերը մերի առավոտը ժամը 6:30 բան սկսվեց։ Պոստի ժամն ենք այնացի սկսվեց արդեն պատերազմը։ Ասում են, դե երևի սա կպրծնի, կպրծնի, չէ, ավելի ու ավելի ա թեժանում, շատ էին գալի, շատ։ Դեմից անօդաչուներից սկսվեց, տեսանք անօդաչուները օդում մի 5 հատ, հետո սկսեցին արդեն։